Գիրք ծննդոց, գլուխ 31 Հակոբը փախչում է Լաբանից։ Հակոբը լսեց Լաբանի որդիների խոսքերը, որ ասում էին. Հակոբը մեր հոր ամբողջ ունեցվածքն առավ և այս ամբողջ փառքը մեր հոր սեփականությունից ստացավ։ Եվ Հակոբը նայեց Լաբանի երեսին և սա ահա առաջվա պես չէր իր հետ։ Եվ Տերն ասաց Հակոբին. «Վերադարձիր քո հայրերի երկիրը և քո հարազատների մոտ, և ես քեզ հետ կլինեմ»։ Եվ Հակոբը մարդ ուղարկեց և կանչեց Ռաքելին և Լիային դաշտը, իր հոտերի մոտ, և ասաց նրանց. «Ես ձեր հոր երեսից տեսնում եմ, որ իմ նկատմամբ առաջվա պես չէ, բայց իմ հոր Աստվածն ինձ հետ է, և դուք գիտեք, որ ես իմ ամբողջ ուժով ծառայեցի ձեր հորը, իսկ ձեր հայրն ինձ խաբեց և 10 անգամ փոխեց իմ վարձքը։ Բայց Աստված նրան թույլ չտվեց ինձ վնասել։ Երբ նա ասում էր. «Քո վարձը պիսակները թող լինեն», այն ժամանակ բոլոր ոչխարները պիսակ էին ծնում, և երբ ասում էր, թե «Քո վարձքը բծավորները լինեն», այն ժամանակ բոլոր ոչխարները բծավոր էին ծնում։ Այսպես Աստված ձեր հոր հոտերն առավ և ինձ տվեց։ Եվ եղավ, որ հոտերի բեղմնավորման ժամանակ աչքերս բարձրացրի և երազում տեսա և ահա հոտերի հետ զուգավորվող խոյերը բծավոր ու խայտաճամուկ էին և գորշախայտ։ Եվ Աստծո հրեշտակն ինձ ասաց երազումս. «Հակոբ», և ես ասացի. «Ահա ես»։ Եվ նա ասաց. «Աչքերդ բարձրացրու և հոտերի հետ զուգավորվող խոյերին նայիր, նրանք բծավոր, խայտաճամուկ և գորշագույն են։ Որովհետև տեսել եմ այն ամենը, ինչ քեզ արեց Լաբանը։ Ես եմ Բեթելի Աստվածը, որ այնտեղ կոթող օծեցիր, և այնտեղ ինձ ուխտեցիր, հիմա վեր կաց, գնա այս երկրից և քո ազգականների երկիրը վերադարձիր»։ Եվ Ռաքելն ու Լիան պատասխանեցին, ասացին նրան. «Դեռ մեր հոր տան մեջ մեզ համար բաժին կամ ժառանգություն կա՞։ Մի՞թե մենք օտարականներ չէինք համարվում նրա համար, քանի որ մեզ ծախել էր, և մեր փողն էլ կերավ։ Սրա համար այն ամբողջ հարստությունը, որ Աստված մեր հորից վերցրեց, մերն է ու մեր զավակներին է, և հիմա ինչպես որ Աստված քեզ ասել է, այնպես էլ արա»։ Եվ Հակոբը վեր կացավ և իր որդիներին ու կանանց ուղտերի վրա նստեցրեց, և իր բոլոր անասուններն ու իր ամբողջ ունեցվածքը, որ ստացել էր, իր ունեցած հոտերը, որ Փադան Արամում ձեռք բերեց, քշեց դեպի Քանանի երկիրը, իր հոր Իսահակի մոտ գնալու համար։ Լաբանը գնացել էր իր հոտերը խուզելու, և Ռաքելն իր հոր կուռքերը գողացավ։ Եվ Հակոբն ասորի Լաբանից ծածուկ փախավ և նրան չիմացրեց էլ, թե փախչում է։ Այսպես փախավ նա իր ողջ ունեցվածքով, և վեր կացավ ու անցավ գետից, և իր երեսը դեպի Գաղաատ լեռը դարձրեց։ Եվ երրորդ օրը Լաբանին պատմեցին, թե Հակոբը փախել է, և նա եղբայրներին իր հետ վերցնելով նրա հետևից 7 օրվա ճանապարհ գնաց, և նրան հասավ Գաղաատ լեռան մոտ։ Եվ Աստված գիշերվա երազում ասորի Լաբանի մոտ եկավ և ասաց նրան. «Զգուշացիր, որ Հակոբի հետ ոչ լավ խոսես և ոչ վատ»։ Ապա Լաբանը հասավ Հակոբին, արդ Հակոբն իր վրանը խփել էր լեռան վրա, իսկ Լաբանն իր եղբայրներին դադար տվեց Գաղաատ լեռան վրա։ Լաբանն ասաց Հակոբին. «Այս ի՞նչ արեցիր, որ ինձնից գաղտնի փախար, և իմ աղջիկներին էլ սրով գերեվարվածների պես քշեցիր։ Ինչու՞ ծածուկ փախար ու կողոպտեցիր ինձ և ինձ տեղյակ չպահեցիր, որ քեզ ճանապարհեի ուրախությամբ և երգերով, թմբուկներով ու քնարներով։ Եվ թույլ չտվիր ինձ, որ որդիներիս ու աղջիկներիս համբուրեի, հիմա դու հիմարություն արեցիր։ Իմ ձեռքն ուժ ունի ձեզ չարիք պատճառելու, բայց ձեր հոր Աստվածը երեկ գիշեր ինձ հետ խոսեց ասելով. «Զգուշացիր, որ Հակոբի հետ ոչ լավ խոսես, ոչ վատ։ Եվ հիմա գնալը գնում ես, քանի որ շատ ես ցանկանում քո հոր տունը, բայց ինչու գողացար իմ աստվածները»։ Եվ Հակոբը պատասխանեց ու ասաց Լաբանին. «Քանի որ վախեցա, թե միգուցե հափշտակես քո աղջիկներին ինձնից։ Ում մոտ որ քո աստվածներին գտնես, նա թող չապրի։ Մեր եղբայրների առջև փնտրիր, քեզ պատկանող ինչ որ ինձ մոտ լինի, վերցրու քեզ»։ Որովհետև Հակոբը չգիտեր, որ Ռաքելը գողացել է դրանք։ Եվ Լաբանը մտավ Հակոբի վրանը և Լիայի վրանը և երկու աղախինների վրանը, բայց ոչինչ չգտավ։ Եվ Լիայի վրանից դուրս եկավ և Ռաքելի վրանը մտավ։ Իսկ Ռաքելը կուռքերը վերցնելով դրանք դրել էր ուղտի համետի մեջ և վրան նստել։ Եվ Լաբանն ամբողջ վրանում փնտրեց ու չգտավ։ Եվ նա իր հորն ասաց. «Թող իմ տերը չբարկանա, որ չեմ կարող քո առաջ վեր կենալ, որովհետև կանանց ամսականի մեջ եմ»։ Եվ նա խուզարկեց, բայց կուռքերը չգտավ։ Եվ Հակոբը զայրացավ ու վիճում էր Լաբանի հետ. «Ո՞րն է իմ հանցանքը, ո՞րն է իմ մեղքը, որ հետապնդում ես ինձ, որ խուզարկեցիր իմ ամբողջ ունեցվածքը, ի՞նչ գտար քո տան ապրանքներից։ Դիր այստեղ իմ եղբայրների և քո եղբայրների առաջ, և թող նրանք դատեն մեզ երկուսիս։ Ահա 20 տարի է, որ քեզ հետ եմ։ Ոչխարներդ ու այծերդ ձագ չվիժեցին, և քո հոտի խոյերին չեմ կերել։
Գազանի հոշոտածը չեմ բերել քո մոտ, ես էի կրում վնասը, ցերեկը գողացվածը կամ գիշերը գողացվածն ինձնից էիր պահանջում, այսպես էի ցերեկով տաքը գիշերով ցուրտն էր մաշեցնում ինձ, և քունս փախել էր աչքերիցս, այսպես 20 տարի քո տանը ես ծառայեցի, 14 տարի քո աղջիկների և 6 տարի էլ քո հոտերի համար, և 10 անգամ փոխեցիր իմ վարձատրությունը։ Եթե իմ հոր Աստվածը, Աբրահամի Աստվածը և Իսահակի երկյուղը չլիներ, անպայման դու ինձ դատարկ ճանապարհ կդնեիր։ Աստված տեսավ իմ տառապանքը և իմ ձեռքի աշխատությունը և 3 գիշեր քեզ հանդիմանեց։ Եվ Լաբանը պատասխանեց ու ասաց Հակոբին. այս աղջիկներն իմ աղջիկներն են, և այս երեխաներն իմ զավակներն են, և ահա հոտերն իմ հոտերն են, և ամեն ինչ, որ դու տեսնում ես, իմն են։ Եվ ինչ անեմ այսօր այս իմ աղջիկներին կամ իրենց ծնած զավակներին։ Ուստի հիմա արի մենք միասին ուխտ կնքենք, և իմ ու քո միջև վկայություն թող լինի։ Եվ Հակոբը մի քար վերցրեց և որպես կոթող կանգնեցրեց այն։ Եվ Հակոբն ասաց իր եղբայրներին. քարեր հավաքեցեք, և նրանք քարեր վերցրեցին, և կույտ դարձրին, և այնտեղ այդ կույտի վրա հաց կերան։ Եվ Լաբանը դա Եկահար Սաադութը անվանեց, բայց Հակոբն այն Գաղաադ կոչեց։ Եվ Լաբանն ասաց. այսօր այս քարակույտն իմ ու քո միջև վկա է, դրա համար այն Գաղաադ կոչվեց։ Ու նաև Մասփա, որովհետև ասաց. Տերը դիտի իմ ու քո միջև, երբ մենք իրարից բաժանվենք։ Եթե իմ աղջիկներին վշտացնես, և եթե իմ աղջիկներից բացի ուրիշ կանայք առնես, մեզանից ոչ մեկը չկա իմ ու քո միջև, Աստված է վկա։ Եվ Լաբանն ասաց Հակոբին. ահա այս քարակույտը և ահա այս կոթողը, որ ես կանգնեցրի իմ ու քո միջև, վկա թող լինի այս քարակույտը և վկա թող լինի այս կոթողը, որ ես չեմ անցնի այս քարակույտից դեպի քեզ չարիքի համար։ Աբրահամի Աստվածը և Նաքովրի Աստվածը, նրանց հայրերի Աստվածը, մեր միջև դատավոր լինի։ Եվ Հակոբն իր հայր Իսահակի երկյուղով երդվեց, և Հակոբը զոհեր մատուցեց այն լեռան վրա և իր եղբայրներին կանչեց հաց ուտելու, և հաց կերան ու գիշերը լեռան վրա անցկացրին։ Եվ վաղ առավոտյան Լաբանը վեր կացավ, իր որդիներին ու իր աղջիկներին համբուրեց և օրհնեց նրանց, և Լաբանը գնաց ու իր բնակատեղին վերադարձավ։